5 անձանց, 4 կամ 5 անձանց, մեկի տվյալ հիմա ճշտում ենք, շուրջ 5 անձանց բերման են ենթարկել ոստիկանության բաժին և խոստացել են, որ պետք է հիմա վերադարձնեն, ինչպես պանո Վանեցյանը ներկայացրեց, մենք սպասելու ենք վերադարձնել մեր քաղաքացիներին, եթե չվերադարձնեն, մնացած ծրագրերի մասին իրենք կտեղեկանանք, միաժամանակ պետք է սպասենք իրենք վրանները, քանի որ դեռևս ձերբակալված են վրանները, որպեսզի հետ բերեն։ Պան Բաբյան, տեսեք, ոստիկանությունը միջև բերման ենթարկելու գործողությունը պետք է հորդորով դիմեր, պահանջ ներկայացներ եւ օրինական պահանջին չպետք է ենթարկվեն, որպեսզի հիմք լիներ բերման ենթարկելու։ Հիմա կա այդ հիմքը։ Ինչ ասում եք, ճիշտ եք ասում։ Ոստիկանությունը սկզբից միջև վերջ խախտեց ամբողջ օրենսդրությունը։ Առաջին հերթին չէին կարող արգելել, որպեսզի գույքը, որը շտապ հավաքի համար էր, տեղափոխվեր հավաքի վայր, չէին կարող արգել, որտեվ համապատասխան պաշտոնական իրազեկումները կան եւ ոստիկանությանը եւ քաղաքապետարանի, որի մեջ ցանկով գրված էր վրաններ, աթոռներ եւ այլն։ Վրանը ընդ որում ոչ թե տեղադրվելը չթույլատրվեց, այլ ընդհանրապես որպես գույք տեղափոխել։ Արդեն ինքնին աթոռներն էլ էին տանում, մենք տեսանք։ Հասկում, բնականաբար եթե այս ամենի չեսքան խախտել են եւ այդ անձան մարդիկ, ովքեր որ փորձում էին տեղափոխել, փորձում էին դիմադրել, նրանց ուղղակի ապուրինի բերման։ Ողջամիտ ժամկետ էլ չտրվեց ըստ էության, այսինքն որևէ տրամաբանություն չկա։ Այո, ոստիկանության մասին օրենքի, հավաքների մասին։ Իսկ փոխարենը օրենքով սահմանված կարգով աջակցեն հավաքին, նրանք ամեն կերպ խանգարեցին հավաքը։ Այսինքն խոստացել են, որ այդ 4-5 անձը, ովքեր բերման են ենթարկվել, պետք է շուտով վերադարձվեն հրապարակ։ Հիմա մենք սպասում ենք։ Իսկ ինչ գործողություններ են արվելու, այնուամենայնիվ վրանը տեղադրվելու է, թե քանի որ մենք այստեղ ենք լինելու մինչև վերջ, վրանը կտեղադրվի, չի տեղադրվի, հետագայում կպարզվի։ Ինչու գնաց ոստիկանությունը սրացման, տրամաբանությունը սրացման, որն էր։ Վրանից երևի վախեր ունեն, իշխանության շատ վերևներում կանգնած մարդիկ, չգիտեմ, դե գիտենք ինչի, որովհետև շատ լավ հասկանում են, որ իրենց վերջը եկել է եւ սրանով հենց այդ վերջը արձանագրելու միջոցառումը ավարտին է հասցվելու։ Նրանք արդեն շատ լավ հասկանում են եւ դրա համար հիմա փորձելու են անդադար ամենքեր խոչընդոտել։ Մենք էլ ամենքեր թույլ չենք տալու խոչընդոտել։ Շնորհակալ եմ, Պամաբա։